Հայաստան համահայկական հիմնադրամը Լեռնային Ղարաբաղում եւ Հայաստանում։ Հիմնովին նորոգված հիվանդանոցը Որակյալ բուրջ սպասարկում է առաջարկում Հադրութ քաղաքի եւ շրջանի գյուղերի բնակիչներին։ Սրտաբանական տարածաշրջանային կենտրոն Գորիսում կառուցվող հիվանդանոցը կսպասարկի Սյունիքի մարզի եւ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Հայաստան համահայկական հիմնադրամի բազմաթիվ ծրագրերից երկուսը ձեռք-ձեռքի հաղորդաշարի այս թողարկման մեջ։ Երեք տարի առաջ, երբ Հայաստան համահայկական հիմնադրամը սկսում էր Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը, թե բժիշկները եւ թե հիվանդները չէին հավատում, որ Հադրութի շրջանային հիվանդանոցը երբևէ կարող է նորոգվել։ Իր շահագործման օրվանից վերանորոգում չէր կատարվել, բացի առավել ավելին պատերազմի տարիներին շենքը վնասվել էր։ Հիվանդանոցն օգտագործում էր 70-ական թվականների գույքն ու բուժ սարքավորումները, որոնք իրենց հերթին վանում էին բուժ սպասարկման կարիք ունեցող մարդկանց։ Կոնկրետ Հադրութի բնակության մեջ, ու ես հավատացած եմ, որ Ղարաբաղի բնակության մեջ առողջությունը կարծես թե 3-րդ, 4-րդ, 5-րդ պլան է մղվել։ Առողջությունը հասնում էր այն աստիճանի, որ արդեն այդ հիվանդները միայն ընդունում են շտապ դեպքերի դեպքում։ Այսինքն հասնում էին աստիճանի, որ այլ ընտրանք չկա եւ պետք է որ դիմի հիվանդանոց։ Հադրութի շրջանային հիվանդանոցի հիմնովին նորոգման ծրագիրը, որն իրականացվել է Հայաստան հիմնադրամի Միացյալ Նահանգների արևմտյան շրջանի հատկացրած միջոցներով, լիովին փոխել է իրավիճակը՝ լուսավոր հիվանդասենյակներ, նոր կահույք, ջերուցման համակարգ։ Լեռնային Ղարաբաղի կառավարությունն էլ տրամադրել է նոր ժամանակակից բուժ սարքավորումներ։ Այս ամենը փոխում են ոչ միայն միջավայրը, այլև մարդկանց վերաբերմունքը։ Այսօրվա դրությամբ մենք կարողանում ենք ավելի որակյալ, ավելի ժամանակակից շենքի բուժ սարքավորումների գույքի միջոցով աշխատում ենք ավելի բարձր մակարդակի սպասարկում կատարել։ Ահագին հիվանդների շատացում է նկատվում, որը ես գտնում եմ, որ բնականաբար այդպես էլ պետք է լինի։ Եթե շտապ բուժօգնության կարիք չի եղել, մարդիկ սպասել են հիվանդանոցի նորոգման ավարտին, որպեսզի ժամանակի ու նյութական միջոցների ավելորդ վատնումից խուսափելով բուժ սպասարկում ստանան շրջանային հիվանդանոցում։ Հետազոտությունների են ներկայանում պլանային հիվանդությունների դեպքում պարկում բուժում են, ամբուլատոր պոլիկլինիկական օղակը ավելի է ուժեղացվել եւ մարդիկ միշտ դիմում են առաջնահերթությունը, արդեն կարծես առաջին պլան է գալիս առողջությունը ու տարբերություն զգացում է։ Տարբերությունն առավել առարկայական է դառնում, երբ համեմատում ենք հիվանդանոցի ինֆեկցիոն բաժանմունքի անցյալն ու ներկան։ Գլխավոր ինֆեկցիոնիստ Համո Բաբայանի կարծիքով, ինչպես ամբողջ հիվանդանոցում, այնպես էլ իր ղեկավարած բաժանմունքում իրավիճակը արմատականորեն է փոխվել։ Համարյա 180 աստիճանով, այսինքն վատից շատ վատից անցել ենք շատ լավ պայմանների։ Նոր շենքում, նոր բաժանմունքում հիվանդների եւ պերսոնալի համար բոլոր պայմանները եւ աշխատանքի եւ բուժման համար ստեղծված են։ Հադրութի շրջանային հիվանդանոցը սպասարկում է 13,000 մարդու։ Գյուղական բնակավայրերում բուժ սպասարկումն իրականացվում է 25 բուժկետերի եւ 4 դեղաբժշկական ամբուլատորիաների միջոցով։ Հիվանդանոցի եւ գյուղական մասնաճյուղերի կապն ապահովում են շտապօգնության մեքենաները, որոնցից 4-ը տրամադրել է Հայաստան հիմնադրամը։ 7 գյուղում ունենք շտապօգնության մեքենաներ։ Հիմնադրամի շնորհիվ մենք ստացանք 4 շտապօգնության մեքենաներ, 3-ը մեր մոտ, 1-ը տողի գյուղաբժշկական ամբուլատորիայում։ Եթե խնդիրներ լինում են ցաներ հիվանդներ, ցաներ դեպքեր, գյուղերից տեղափոխվում են շրջանային բուժմիավորում։ Եթե կոնկրետ տվյալ գյուղում չկա շտապօգնության մեքենան, մեր շտապօգնության մեքենաները շուրջօրյա աշխատում են։ Դժվար է Հայաստան համահայկական հիմնադրամի ծրագրերից մեկը, այս դեպքում Հադրութի հիվանդանոցի նորոգումը, դիտարկել ենթակառուցվածքների զարգացման համալիրից առանձին, քանի որ հիվանդանոցը ջերուցելու համար անհրաժեշտ է ունենալ գազամատակարարում, մշտական ջուր ունենալու համար ջրագծեր, շտապ օգնության մեքենաների անխափան երթևեկության համար լավ ճանապարհներ, իսկ այս ամենն ունենալու համար սրտացավ բարեկամներ, որոնց գտնում ու համախմբում է Հայաստան համահայկական հիմնադրամը։ Հիմնադրամի և Լոս Անջելեսի
մեր հայրենակիցների օգնությունը տարբեր տարբեր ճյուղերում, տարբեր բնակավարներում մեր աչքի առաջ կատարվում են եւ հասկանալի է, որ մենք ինքներս մեր ուժերով, մեր ֆինանսական հնարավորություններով այս պայմաններին չենք հասնի։ Մենք ուղղակի ես միայն ոչ թե ես, իմ ընտանիքը, իմ աշխատանքի ընկերները, բոլոր հադրութեցիներս զգացված ենք, հատկապես երբ մենք գնում ենք Հյուսիս հարավ ճանապարհով, միշտ անկախ ինձնից ներքին, այն ներքուս ես իմ հետ խոսում եմ, ասում եմ շնորհակալ եմ, շնորհակալ եմ այն անձանց, ովքեր այս պայմանները ֆինանսավորել են։ Գորիս քաղաքից մի քիչ վեր Ակներ կոչվող տեղամասում Հայաստան համահայկական հիմնադրամը Ֆրանսիայի հայ բժիշկների միության նախաձեռնությամբ կառուցում է առողջապահական մի կենտրոն, որը եզակի է իր տեսակով եւ նշանակությամբ։ Ծրագիրը ֆինանսավորվում է հիմնադրամի Ֆրանսիայի տեղական մարմնի Մարսելի Հայաստան-Ֆրանսիա առողջապահական միության, Բյուժ Դյուրոն հարավային նահանգի, ինչպես նաեւ ֆրանսահայ բարերար Գրիգոր Շահինյանի կտակած միջոցներով։ Ծմերվա ժամանակ էր, որ Գորիսից ես կոմ հիվանդները չեն կարողանում քան, քան որ ճանապարհը փակ է։ 4 օրը ճանապարհը փակված է Սիսիանի ցույնը եկած եւ հիվանդները չեն կարողանում գալ եւ դրա պատճառով հիվանդները ինֆարկտ են ունենում կամ մահանում են դրա հետևանքով։ Դարեգան 40-50 հիվանդ երդասարդ իրենց տարբեր պատճառներով չեն կարողանում հասնել այստեղ։ Ու եթե թեկուզ եթե 40 չլա, 20 երդասարդ հիվանդի կարողանա ինչ-որ չափով օգնություն հասցնել, ես դիմա այդ բնակչության համար շատ մեծ թիվ կլա։ Հիմնական նպատակը բիլա սուր ինֆարկտների փուժել։ Եվ նաև ինչ համար ոչ Գորիսը ինքը եւ Հայաստանի մեջն է եւ Հայաստանի ամենաներքևի սահմանն է։ Ինքը կապ կարողանում է ստեղծի Ղարաբաղի, Մեղրի, Սիսիանի, ճիշտ ինքը մեջտեղն է։ Սա իր հիմնական նպատակը, այդտեղ Գորիսում հիվանդանոց կառուցել։ Ֆրանսացիները շատ գրացի բանարեցին հիմնադրամին թիմեց մեզ աննա, քանի որ ամենավստահին ես հարցում հիմնադրամ է կարծում որ չեմ ասում, որ Հայաստանում անվստահելի բաներ կան, չէ, հակառակը։ Արտասահման ճանաչում է հիմնադրամին և դրա պատճառով նաև հիմնադրամին հետ համագործակցեցին ու ճիշտ արեցին, կարծում եմ, հիմնադրամի հետ, որ ես գործանում եմ, ճիշտ կազմակերպությունը իր ամեն ինչով։ Իր գոյության ամբողջ ընթացքում Հայաստան համահայկական հիմնադրամը ծանրակշիռ ներդրում է ունեցել Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի առողջապահության ոլորտներում։ Սկսած գյուղական բուժկետերի նորոգումից մինչև առողջապահական համալիր կենտրոնների կառուցում, Հայաստան հիմնադրամը մեկ նպատակ է հետապնդել՝ բարելավել առողջապահության համակարգը, բարձրացնել բուժ սպասարկման որակը եւ մարդկանց ներշնչել հույս ու վստահություն բժշկի եւ բժշկության նկատմամբ։